ամեն ինչ նորմալ է։ Դե ես մեկամից բաց թողեցի վնասվածքի պատճառով, բայց հիմա ամեն ինչ նորմալ է։ Բարդ խաղ ստացվեց։ Ինչ վերաբերում է իմ խաղին, ապա այսօր լավ չխաղացի։ Ես վստահ եմ, որ կարող եմ ավելի լավ խաղալ, բայց այդքան էլ վատ արդյունք չէ։ Թիմերը մեկական միավոր վաստակեցին։ Վատ չէ։ Բաղը պետք է հանգստանալ և կենտրոնանալ արդեն հաջորդ խաղի վրա։ Thank you. You're welcome.